Մրցույթի կրկնակի հաղթող Մարտունի քաղաքի Շահումյանցի անվան թիվ 1 դպրոցի 11-րդ դասարանի Սան Էռնա Պետրոսյանին եւ Կենգուրու ծրագրի ղեկավար Շուշան Կարապետյանին այսօր հյուրընկալել էինք երկիրն այսօրի տաղավարում։ Առաջարկում եմ դիտել նրանց հետ զրույցից մի հատված։ Ինչպիսի ներզգացողություն է երկրորդ անգամ արդեն փաստորեն հաղթում ես, հա՞։ Հա, իհարկե, երբ պատասխանները ես ստուգեցի ինտերնետով, երբ տեղադրել էին Կենգուրուի կայքում, տեսա, որ մեկ սխալ եմ արել եւ արդեն փորձից գիտեմ, որ մեկ սխալի դեպքում նույնպես ճանաչվում ենք հաղթող եւ բնականաբար շատ ուրախացա։ Իհարկե, IB աշխատակիցները պետք է անպայման հանդիպեն հաղթողների հետ եւ ստուգեն երեխաներին։ Շատ դժվար է մրցույթը։ Չէ, մրցույթը այդքան դժվար չէ, բայց խնդիրներ կան, որոնք դժվարությամբ կարող են քիչ դժվար են։ Շատ երկար ես պատրաստվում։ Այո, սեպտեմբեր ամսից դպրոցների հետ սկսում ենք այդ տիպի խնդիրներ լուծել, որպեսզի կարողանանք հաղթարել խնդիրները Կենգուրուի։ Փաստորեն մաթեմատիկական մրցույթի ես մասնակցում, իսկ դպրոցում այլ սիրած առարկաներ ունես։ Դպրոցում ամենաշատը սիրում եմ մաթեմատիկան, անգլերենը, հայոց լեզուն։ Իսկ ապագա մասնագիտության հարցում արդեն ընտրություն կատարել ես։ Երևի տնտեսակ է։ Շնորհակալություն, Տիկին Կարապետյան, փաստորեն ունենք այսպիսի հրաշալի աշակերտներ, շատ են մասնակցողների մեջ այսպիսի տաղանդավոր եւ տաղանդավոր աշակերտները։ Կարող եմ ասել, որ 4 տարի է մենք անցկացնում ենք Կենգուրուն եւ 2 անգամ անցկացրել ենք ռուսական արջուկը, որ համարվում է Կենգուրուի կրտսեր եղբայրը, այսինքն 6 անգամ նմանատիպ մրցույթ տեղի է ունեցել արդեն Հայաստանում, սկսած 2009-ից։ Այո, տաղանդավոր ընդունակ երեխաները շատ են։ Միանշանակ կարող ենք ասել, որ մաթեմատիկական, առանց մաթեմատիկական ընդունակությունների երեխա չկա, այդպես չի լինում։ Հարկավոր է աշխատել երեխայի հետ, թե ուսուցիչները, թե ծնողները, եւ ամեն մեկը իր ընդունակությունների սահմաններում անպայման բացվում է եւ ցույց է տալիս, ինչին է ընդունակ, ինչին է կարող։ Իսկ տարեց տարի նկատում եք որևէ առաջընթաց կամ միգուցե նաեւ հետընթաց։ Միանշանակ կա առաջընթաց, թե մասնակցության թվի հետ կապված, թե խանդավառության հետ կապված եւ թե արդյունքների, որովհետեւ գնալով 2009-ից սկսած, ինչպես նշեցի, առաջին անգամ Հայաստանում պաշտոնապես անցկացվեց Կենգուրու մրցույթը, մրցանակակիրների եւ մասնավորապես լավագույն արդյունք արձանագրած երեխաների թիվը գնալով միայն աճում է։ Ալավ, առաջիկայում փաստորեն Ֆրանսիա ես մեկնելու, այլ հաղթողների հետ հանդիպմանին ինչ ակնկալիքներ, ինչ սպասելիքներ ունես, նաեւ հասակակիցների հետ շփումից, որոնք հայ չեն։ Դե 2009 թվականին, որ հաղթեցի, մեկնել եմ Ռումինիա։ Մի քիչ փորձ եմ ձեռք բերել եւ մոտավորապես պատկերացնում եմ, ինչպիսին պետք է լինի մեր առօրյան այնտեղ։ Մրցույթներ են լինելու, գիտեմ, որ մասնակցելու ենք, հիմնականում մաթեմատիկայի մրցույթներին կմասնակցենք։ Տարբեր խմբակներ են եղել Ռումինիայում, որ եղել ենք, երևի այս անգամ էլ կլինեն, իսկ երեխաների հետ շփումը հիմնականում այդ խմբակների եւ մրցույթների ժամանակ է կայանում, նաեւ օրվա ընթացքում։ Նոր ընկերների հետ կապը պահպանում ես։ Այո։ Շնորհակալություն։ Մի քանի երկրում, հա, փաստորեն միաժամանակ անցկացվում է այս մրցույթը, լինում են նաև փորձի փոխանակումներ, արդյունքների համեմատություններ, հա, որ երկրում ինչպես է անցկացվում։ Կենգուրուն արդեն 20 տարի է ողջ աշխարհում անցկացվում է եւ այս տարվա տվյալների համաձայն գրեթե 50 երկիր է մասնակցում այս մրցույթին եւ 6 միլիոն աշակերտների թիվը արդեն անցել է։ Ինչպես գիտեք, տարին մեկ անգամ է մրցույթը, մարտի 3-րդ 5-շաբթի օրը, այս տարի մարտի 15-ին էր։ Փորձի փոխանակում անպայման տեղի ունենում, թե միջազգային ճամբարների շրջանակներում, երբ ներկա են լինեն կազմակերպիչները, եւ թե տարեկան մեկ անգամ հոկտեմբեր ամսին Կենգուրու առանց սահմանների միջազգային ասոցիացիայի տարեկան գագաթնաժողովն է տեղի ունենում, որտեղ հանդիպում են բոլոր մասնակից երկրների ներկայացուցիչները, քննարկում են հարցեր, խնդիրներ, փորձի փոխանակում տեղի ունենում եւ նաեւ պատրաստվում է հաջորդ տարվա խնդիրների փաթեթը։ Ինչ որ նորամուծություններ լինում են տարեց տարի, հա, մրցույթի ծրագրում։ Նորամուծություն մենք ենք անում որոշակի հետաքրքիր նորամուծություններ, օրինակ, հա, սկզբունքը եւ շատ լավ առանձնահատկություն մրցույթի, որ բոլոր մասնակիցները անխտիր մրցույթի օրը ստանում են հուշանվերներ։ Մենք ամեն անգամ փորձում ենք այդ հուշանվերները շատ հետաքրքիր, ոչ բարդ,
բայց ոչ շատ մատչելի խնդիրներով համեմել, որպեսզի երեխաները կարողանան մրցույթից հետո նույնպես հուշանվերը օգտագործել բազմանպատակ։ Փորձում ենք որոշ երկրներում, եթե հետաքրքիր ինչ-որ բաներ կան, փոխառել եւ ներմուծել մեզ մոտ։ Խնդրագիրքը օրինակ շատ երկրներում շատ տարածված մրցանակ է, մենք 3 տարի է խնդրագիրք ենք հրատարակում, այս տարի 2011 թվականի խնդիրները իրենց լուծումներով հրատարակվել են եւ բաժանվել են որպես մրցանակ բոլոր մասնակից դպրոցներին եւ բոլոր մրցանակակիր երեխաներին։